Մեր համար մեր զինվորը շատ թանկ է։ Եվ իսկապես, զինվորը նրա համար արժեք էր։ Վահա Գնասատրյանին ճանաչողները գիտեն, նրա ամեն հատիկ բառը արժեքավոր էր տեղին ու արդարացված։ Ինքը բոլոր զինվորներին հատ հատ ինքը կարար բացատրեր, ոնց կարելի է զինվորը, ոնց պիտի անի, որ զինվորը լավ լինի, ճիշտ արդյունքներ ցուցաբերի։ Ինքը որպես ծնող լիներ զինվորներին, ինքը սիրում էր իրոք բոլոր զինվորներին։ Զինվորներին միշտ հավասարը հավասարի սկզբունքով էր վերաբերվում։ Զորամասում շարքային վերադաս հարաբերություններում խամրում էին բոլոր աստղերը։ Կարևոր չէին ուսադիրներն ու առավել ևս զինվորի ով լինելը։ Գնդապետ Ասատրյանը գիտեր զինվորին հարգել ու կարևորել։ Տիկին Սիմայի սրտում Վահակ նուրույն տեղ ունի։ Ճիշտ այդպես էր հայրենիքը Ասատրյանի համար։ Իրեն զեկուցել էին, որ մեկ զինվոր կա, որ չի ուզում ուտի։ Ինքը կանչում է զինվորին իր մոտ, կարողանում է մտնել զինվորի հոգու մեջ և իմանալ, որ զինվորը մորը թողել է տանը եկել է իր միակ խնամակալը, մոր ինքն է եղել։ Եվ մտածում է, ես որ ուտեմ, բա մայրս որ սոված լինի։ Այդ օրվանից վերցրեց զինվորի մորը իրենց խնամակալության տակ ամբողջ զորամասի և իրենք օգնում էին մինչև զորացրվելը։ Ինչի միայն սպասենք, երբ կգան, մեզ կհասնեն ու ինչ-որ բան կանեն, մենք պատասխան կտանք, հա պատասխան միշտ էլ տալու ենք, մեկին 10 ենք տալու, որ պատրաստվում ա ուզում ա գա մեր մոտ, այ հենց իրան տեղում պետք ա գնդակը հարենք, տեղում պետք ա խանգարենք, չթողնենք նախապատրաստվեն, չթողնենք խմբերը հասնեն մեզ։ Հասնելու դեպքում էլ ուղեկցելու ենք, բերելու ենք մեր հողի վրա դիակները, փրենք։ Վերջին անգամ, երբ խոսել եմ, այնտեղից է խոսել, եւ ասել էր, դիրքերն եմ ամրապնդում, Հադրութը մերն ա, վերցված ա, դիրքերն եմ ամրապնդում։ Եվ ես հավատացած էի, որ այդպես էլ ամեն ինչը մերն ա լինելու։ Խստապահան զինվորական հարգարժան հրամանատար, լավագույն ընկեր ու ընտանիքի անկրկնելի հայր, Հայաստանի ազգային հերոս Վահա Գնասատրյանի մասին խոսելու շատ բան կա, ասում է մանկության ընկերը, հետո կոկորդը խեղդելով, հուզմունքը զսպելով հպարտանում է։ Ընկերը համակարգի հատընտիր զինվորականներից էր։ Ինքը սիրեց իր մասնագիտությունը շատ և ամեն ինչ տրամադրեց, ինքը շատ պատասխանատու էր, ինքը որտեղ լիներ, ինչ իրավիճակում գտնվեր, ինքը իր գործը երբեք չէր մոռանում, որովհետև ինքը շատ պատասխանատվության ազգություն ուներ։ Հունվարի 18-ն Ասատրյանների օրացույցում տոնական է, ընտանիքի երկու որդիների, Օնիկի ու Վահագնի ծննդյան օրն է։ Ընտանիքում ազգային հերոսի ու նրա եղբոր ծնունդը միշտ կեսգիշերից են նշել։ Երբեք ինքը այդ 12-ին չի եղել, ոչ ամանորին, ոչ իր ծննդյան օրը։ Ասատրյանների տանն այս անգամ էլ Վահագնի ծնունդը սովորականից այլ կերպ է նշվում։ Հյուրերը սակավաթիվ են, իսկ հոբելիարն ինչպես միշտ ուշանում է։ Միայն թե այս անգամ օրվա հերոսի սպասումը երկար է տևելու։ Փոխարենը նրան այցի են գնալու հարազատները։ Երաբլուրում Սպարապետի կողքին Հայաստանի ազգային հերոսն է։ Վահագնի ու Վազգեն Սարգսյանի մտերմությունը նաև այստեղ է ամփոփվում։ Այդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։